Բար երեկո հարգելի հեռուստադիտողներ, ողջունում ենք ձեզ կենտրոն հեռուստանգերության ուղիղ եթերում։ Այսօր կկանա Օպտիմա Լոտո ընկերության Օպտիմա SMS վիճակախաղի հերթական 160-րդ տիրաժի խաղարկությունը։ Ինչպես արդեն գիտեք, մեր խաղարկությունը ընթանում է ուղիղ եթերում, այսօր սեպտեմբերի 19-ն է։ Մեզ հետ միասին ստուդիայում գտնում են հանդիսատեսներ, ովքեր հետևելու են խաղի ընթացքին որպես հասարակական ժյուրի։ Այս պահին սիրով ողջունում եւ ներկայացնում ենք նրանց. Արթուր Բաթոյան, Նարինե Գալստյան, Սվետլանա Գրիգորյան։ Շնորհակալություն, որ մեզ հետ եք։ Իդեպ հարգելի հեռուստադիտողներ, ժյուրի կազմում մասնակցել ցանկացողները կարող են զանգահարել Օպտիմա Լոտո ընկերության գրասենյակ 57-35-15 հեռախոսահամարով։ Ինչպես միշտ այսօր եւս մեզ հետ է մեր համակարգչով աշխատող գործընկերը Գայանեն, ողջունում ենք նրան։ Նախքան Օպտիմա SMS վիճակախաղի 160-րդ տիրաժի խաղարկությունը սկսելը, տեղեկություններ ներկայացնեմ տիրաժի մասին։ Եվ այսպես, տիրաժին մասնակցել է 816 մարդ։ Ինչպես գիտեք, բոլոր խաղացողների ցանկը ուղարկված թվային կոմբինացիաներով միջև խաղարկության անցկացումը հրապարակվել է ընկերության Optima Loto.am կայքում, որի հետ դուք նախապես կարող եք ծանոթանալ։ Մյուս կարևոր թիվը Optima SMS վիճակախաղի 160-րդ տիրաժի ընդհանուր շահումային ֆոնդի չափն է։ Կանոնների համաձայն այն կազմում է ընդհանուր տոմսերի արժեքի 50% և կախված է մասնակիցների քանակից։ Այսօր մեր շահումային ֆոնդը հավասար է 82,000 դրամի։ Մենք ունենք 4 շահումային կատեգորիա, ինչպես գիտեք, հնգանիշ, խառանիշ, եռանիշ և երկնիշ։ Նշված ընդհանուր շահումային ֆոնդը բաշխվում է ըստ այդ կատեգորիաների հետևյալ կերպ. 30% հատկացվում է առավելագույն հնգանիշով շահումներին, 25% քառանիշով շահումներին, 20% եռանիշով, իսկ մնացած 25% երկնիշով շահումներին։ Կանոնների համաձայն հնգանիշ կատեգորիայով 30% շահումային ֆոնդին ավելացվում է 1 միլիոն դրամ բոնուսային շահում։ Այսպիսով Օպտիմա վիճակախաղը հնարավորություն է տալիս յուրաքանչյուր խաղարկության ընթացքում շահելու 1 միլիոն դրամից ավելի գումար։ Եթե որևէ կատեգորիայում լինեն մի քանի շահողներ, ապա գումարը հավասարապես կբաշխվի նրանց միջև, իսկ եթե շահողները այնուամենայնիվ չլինեն, ապա տվյալ կատեգորիայի շահումային ֆոնդը ամբողջությամբ կփոխանցվի ներքևի կատեգորիայի շահումային ֆոնդ։ Եվ այսպես, ուշադրություն հարգելի հեռուստադիտողներ, մենք սկսում ենք 160-րդ տիրաժի խաղարկությունը, ինչպես արդեն գիտեք, խաղարկությունն անցկացվելու է այս լոտոտրոնի միջոցով, որի մեջ շատ շուտով կտեղավորենք 0-ից 9 համարակալված թվերի հավաքածուն։ Իսկ դրա համար այս պահին կխնդրենք ժյուրի անդամներից որևէ մեկին մոտենալ մեզ։ Խնդրեմ, համեցեք։ Ընտրեք հավաքածուներից որևէ մեկը, համոզվեք արդյոք բոլոր թվերը տեղում են և կարող եք տեղավորել լոտոտրոնի մեջ։ Շնորհակալություն և կխնդրենք ձեզ սեղմել կոճակը։ Շնորհակալություն, կարող եք զբաղեցնել ձեր տեղը։ Եվ այսպես, հարգելի հեռուստադիտողներ, 160-րդ տիրաժի խաղարկությունը սկսված է, բոլորին մաղթում ենք հաջողություն և սպասում առաջին թվին։ Իսկ առաջին թիվը մեզ մոտ թիվ 6-ն է։ Երկրորդ թիվը թիվ 4։ Երրորդ թիվը թիվ 1։ Չորրորդ թիվը թիվ 0։ Եվ վերջին 5-րդ թիվը թիվ 5։ Այսպիսով 160-րդ տիրաժի շահող կոմբինացիան է 6-4-1-0-5 թվերի հավաքածուն կրկնում եմ 6-4-1-0-5։ Ինչպես գիտեք, հարգելի հեռուստադիտողներ, թվերի հերթականությունը մեր խաղում նշանակություն ունի, այսինքն շահել է թվերի հենց այս հերթականությունը։ Իսկ շահող կատեգորիաներ մեր խաղում համարվում են երկնիշ կատեգորիայում իհարկե 6-4, եռանիշ կատեգորիայում 6-4-1, քառանիշ կատեգորիայում 6-4-1-0 և հնգանիշ կատեգորիայում 6-4-1-0-5 թվերը։ Հիմա մեր օգնականը համակարգչի օգնությամբ, որի մեջ տեղակայված է բոլոր մասնակիցների ցանկը, մեզ ցույց կտա, թե քանի շահող ունենք յուրաքանչյուր կատեգորիայում և որքան են կազմում շահումների չափերը։ Սակայն, մինչ նրա աշխատանքի ավարտը, հիշեցնեմ Optima SMS վիճակախաղի կանոնները։
Եվ այսպես, Optimize MS վիճակը հաղին կարող են մասնակցել Orange եւ Beeline կանխավճարային քարտ ունեցող բաժանորդները։ Մասնակցելու համար անհրաժեշտ է 7005 կարճ համարին ուղարկել հնգամիշտ թվային կոմբինացիա, որի մեջ թվերը չպետք է կրկնվեն եւ պետք է հավաքվեն առանց արանքների։ Մեկ SMS-ի արժեքը կազմում է 200 դրամ։ SMS ուղարկելուց առաջ համոզվեք, որ ձեր հեռախոսի հաշվեկշռում բավականաչափ գումար կա, այլապես հայտը չի գրանցվի։ Որքան մեծ լինի մասնակիցների թիվը, այնքան մեծ կլինի նաև մեր շահումային ֆոնդը։ Եվ այսպես, հարգելի հեռուստադիտողներ, տվյալները մեզ մոտ արդեն պատրաստ են, հնգամիշ, քառանիշ եւ երանիշ կատեգորիա մենք այսօր շահողներ չունենք, բայց փոխարենը երկնիշ կատեգորիայում ունենք 12 շահողներ, որոնցից յուրաքանչյուր շահել է 6800-ական դրամ։ Շնորհավորում ենք բոլոր շահողներին եւ տեղեկացնում, որ շահողների ցանկը ինչպես միշտ կհրապարակվի optimaloto.am կայքում եւ Dilavoy Express թերթում։ Վերջում ես մեկ անգամ հիշեցնեմ Optima SMS վիճակը խաղի կանոնները։ Եվ այսպես, հարգելի հեռուստադիտողներ, խաղին կարող են մասնակցել Orange եւ Beeline կանխավճարային քարտ ունեցող բաժանորդները։ Մեկ SMS-ի արժեքը կազմում է 200 դրամ։ Մասնակցելու համար 7005 կարճ համարին պետք է ուղարկել հնգամիշտ թվային կոմբինացիա։ Կոմբինացիան թվերը չպետք է կրկնվեն եւ պետք է հավաքվեն առանց արանքների։ SMS ուղարկելուց առաջ համոզվեք, որ ձեր հեռախոսի հաշվեկշռում բավականաչափ գումար կա, այլապես հայտը չի գրանցվի։ Շահումային ֆոնդը կազմում է տվյալ հաղարկությանը մասնակցող տոմսերի ընդհանուր արժեքի 50%-ը, որի մշտապես ավելացվում է 1 միլիոն դրամ բոնուսային շահում հնգամիշտ կատեգորիայի շահողների համար։ Խաղարկությունները կայանում են ամեն օր, բացի շաբաթ եւ կիրակի օրերից։ Խաղարկությանը մասնակցելու համար SMS կարող եք ուղարկել շաբաթվա բոլոր օրերին եւ ցանկացած ժամի։ Optima վիճակախաղը յուրաքանչյուր խաղարկության ընթացքում հնարավորություն է տալիս ձեզ շահելու 1 միլիոն դրամից ավելի գումար։ Եթե դուք հասցնեք SMS ուղարկել միջև խաղարկության օրվա ժամը 12:00-ին, նույն օրը երեկոյան կիմանաք արդյունքները։ Տեղեկացնում եմ, որ այսօրվա խաղարկության տեսագրությունը կկրկնվի վաղ առավոտյան ժամը 9:15-ին, ինչպես նաև տեղեկացնում եմ, որ մեր խաղարկությունների բոլոր տեսանյութերը ցանկացած ժամանակ կարող եք դիտել optimaloto.am կայքում։ Եվս մեկ անգամ, հարգելի հեռուստադիտողներ, շնորհավորում ենք այսօրվա բոլոր շահողներին, իսկ նրանք, ովքեր այսօր չունեցան շահումներ, հաջողություն ենք մաղթում վաղը։ Մի մոռացեք, որ մեր խաղարկությունների ընթացքում մշտապես կարելի է շահել 1 միլիոն դրամից ավելի գումար։ Դե իսկ ձեզ հետ Տաթևիկ Ավետիսյանն է, ցտեսություն մինչ վաղը։